արժեքը, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Մեզ շատ մտահոգում էր Զանգեզուրի հարցը, թե ինչու Նիկոլը հենց մարտի 8-ին ադրբեջանցի 10 կիլոմետր Նախիջևանով մոտեցան մեր սահմանին, և դրանից հետո ժողովրդի ընտրյալ Նիկոլը լուր է, նույնիսկ նրանք կեղծում են, որ այդպիսի բան չկա, բայց իրականում կա։ Այստեղ հարցը ավելի լուրջ է, և Նիկոլը այդտեղ դա փոքրիկ պեշկա է, որը դրված է նրա համար, որպեսզի այդ հարցը սահուն ձևով լուծվի։ Քննարկենք այդ ամենը, որպեսզի հասկանանք։ Գազը ընդդեմ Զանգեզուրի, ինչ է այստեղ կատարվելու։ Այս ամենը հասկանալու համար նախ մենք պետք է հասկանանք այստեղ մի բան։ Ղազախստանը ունի մեծ քանակությամբ գազ, նույնը ունի Թուրքմենիան։ Ռուսաստանին փորձում է Անգլիան Ամերիկայի հետ միասին դնել տոպիկի առջև, որը նրանք կատարում են տնտեսական սահմանափակումներով, և դրա համար Ռուսաստանը պետք է ծնկի գա, բայց այստեղ նաև սլանցվի գազ Ամերիկայից բերել ավելի դժվար է, քան ռուսական գազին համարժեք գազ տեղափոխել, որը առելի քանակություններ է, թվերով չասեմ Ղազախստանում և Թուրքմենստանում։ Ինչ են կատարում։ Այստեղից գազատարը գալիս է Թուրքմենիա, Թուրքմենիայից գազատարը անցնում է Ադրբեջան, որպեսզի Վրաստանին շարքից անեն այդ ընթացքում, Զանգեզուրով անցնում է Նախիջևան, Նախիջևանից Թուրքիա և գնում Եվրոպա։ Ինչ է այս պլանը անհրաժեշտ։ Անգլիո-ամերիկացիներին անհրաժեշտ է, որպեսզի նա անցնի Կասպից ծովով Ադրբեջան, Վրաստան, Վրաստանով Թուրքիա, որից հետո Եվրոպա։ Բայց մուսուլմաններին, քանի որ Թուրքիա, Ադրբեջան, Թուրքմենստան նույն ազգն են, նույն ցեղն են, դրա համար նրան ձեռնտու է, որպեսզի նա անցնի թուրքական տարածություններով։ Եվ այստեղ ինչ են նրանք կատարում։ Լևոն Տեր-Պետրոսյանին 15 միլիարդ ԱՄՆ դոլար առաջարկելով, նրանք փորձում են Զանգեզուրը կտրել և ճանապարհը հարթել այդպես։ Ըստ բոլոր 3 նախագաների և հետագայում Սերժ Սարգսյանի 10 թվականի ստորագրած պայմանագրերով 7 շրջանները պետք է հանձնվի, այսինքն Արցախը այդտեղ չի հանդիսանում ոչ մի խոչընդոտ, Ադրբեջանը իր հարավային տարածություններով մեղրիով մտնում է դեպի Նախիջևան, դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը նաև 93-94 թվականներին թույլ չտվեց, որպեսզի Նախիջևանը մնա մերը, բռնելով տարբեր պատճառաբանություններ, իբր Իսրայելն էլ վերցրեց Պաղեստինը, հետո ինչ, կամ Իրաքը վերցրեց Քուվեյտը, տեսակ ինչ եղավ։ Դա սուտ խոսակցություններ է, սրանք մեր էթնիկ հողերն են, այնտեղ այլ հարցեր են։ Պատճառը միայն սա է, որ այսօր նաև Զանգեզուրը գտնվում է ծայր աստիճան վատ իրավիճակում, դրա համար Լևոնը հենց սկզբից և մյուսները դրել էին ազգությամբ թուրք լիսկային, որպեսզի այդ բանը կատարվի։ Այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը այս 2 ծաղարացուներին օգտագործելուց հետո բերել է այս 3-րդ ծաղարացուին։ Պատճառը որն է։ Քանի որ Ռոբերտից հետո Սերժն էր և այս պահն է կարևոր, քանի որ Ռուսաստանին սննկացրել են, այս պահն էր կարևոր, որ Սերժը հանձներ և Արցախը և Զանգեզուրը, Սերժը նորից եմ կրկնում, լինելով փողոցային, փողոցում լավ դասիրակություն ստացած լակոտ, նա հասկացավ Լևոնի խաղը, պաստրվեցին
երկուսով Նիկոլին, այս անողնաշարավոր ինֆուզորիային, որը այդ ամենը կկատարի փայլուն ձևով։ Այստեղ նաև այս հարցը, այս կապկությունը ինչի համար է, նույնիսկ խոսակցությունը ոչ, բայց նկարը ձայնագրված, կամ ինչ էր սրանով ուզում ասել Նիկոլ, այստեղ ոչինչ, այսինքն ազգային ժողովում գտնվող, իրականում հայ, այս ոչխարը հայ է, և մի քանի հայեր, որոնք կան, ազգային ժողովը դրանով Նիկոլը կկործանի, բոլորը կբերեն ջհուդներ այս լակոտ լուկուտ նորերից, և այդպիսով Նիկոլը փայլուն ձևով կհանձնի Զանգեզուրը, իբր պատերազմի ժամանակ պարտվեց, քանի որ հին նախագաները զենք չէին գնել, և այդպիսով կմոռացվի այդ ամեն ինչը։ Դրա համար Քարահունջում Նիկոլի կառավարության ժամանակ ավելի առելի տեմպերով սկսում են քանդել Քարահունջը։ Ինչի համար? Նրանք կարծում են, որ այս աստղադիտարանում միգուցե ոսկի կա, և այդ ոսկին, ինչ-որ դամբարաններ այդ ոսկին, որպիսի թուրքերին չանձնի, այդ առելի աստղադիտարանը, որ աշխարհի առաջին աստղադիտարանը, քանդում ավերում են, որպիսի տակը ոսկի գտնեն։ Պատճառը միայն դա է, թե ինչու է այդ ամենը կատարվում։ Այս ֆիլմը շատ կարճ կոնկրետ ենք խոսում, և չկա այլ պատճառ, որպիսի երկար բարակ զրուցենք ամեն ինչի մասին։ Եվ այսպիսով Հայաստանը վերանում է այն ամենին, ինչը որ մտածված էր, այստեղ ինչ է կատարվում։ 15 միլիարդի փոխարեն Հայաստանից կտրվում է այս մասը, ահա այսպես, որտեղով պետք է անցնի գազատարը, այսքանը կտրվում է։ Գազատարը գալիս է այս ճանապարով, անցնում է այստեղ Նախիջևանով, անցնում է այստեղ և գնում։ Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Նարիմանովի և Ռոբերտի հետ 15 միլիարդ դոլարը վերցնում են, բայց այս գազի ամբողջ արժեքը, օգուտը կազմում է մի քանի տրիլիոն ԱՄՆ դոլար։ Չնչին գումարներով նրանք մուսուլմաններին են հանձնում, թուրքերին են հանձնում այդ տարածությունը։ Եվ այստեղ ինչ է կատարվում։ Լևոնը կատարում է նաև իր Իսրայելի տերերի հրահանգը, ոչնչացնել Հայաստանը։ Զանգեզուրի տալը դա ձեռք չի տալիս ռուսներին, քանի որ այդ դեպքում Ադրբեջանը ընդհանրապես հրաժարվում է Ռուսաստանից, Ղազախստան, Թուրքմենիա հրաժարվում են Ռուսաստանից, և թուրքերը ունենում են առանց Իրանի իրար մեջ շրջանցելու տարածություն։ Այստեղ մնում է մի գուցե կտրեն այստեղից, իբր պատերազմի ժամանակ կրվեցին այսքանը, մնում է այս գլուխը։ Եթե այդպես է, եթե նավթամուղը, գազամուղը չի անցնում Վրաստանով, ապա մեզ թշնամի է դառնում նաև Վրաստանը, քանի որ բոլորը պետք կհասկանան հետագայում, որ սա վաճառված է, այսքանը վաճառված է, որպիսի այս գազամուղը գա։ Այսինքն մենք ունենում ենք թշնամիներ Իրանը, Վրաստանը, Ռուսաստանը։ Մենք ոչինչ չստանալով, Լևոնը կատարելով իր հայրերի, Իսրայելի հրահանգը, քանի որ Իսրայելին է անհրաժեշտ և Անգլիային, Հայաստանի վերանալը աշխարհի երեսից, կատարում է իր տերերի հրահանգը, այսքանը իբր փոքրիկ մասնիկ հանձնեցին Ադրբեջանին, կռվի ժամանակ պարտվեցին, Իրանը դառնում է մեր թշնամին, Վրաստանը դառնում է մեր թշնամին, և մենք մնում ենք բացարձակ տուպիկի մեջ։ Իսկ Արցախը ընդհանրապես Հայաստանին չէլ միանում, Արցախի այթերյաները երբեք Հայաստանին չեն միանա, և Արցախը կմնա անկախ։ Իսկ մենք շատ արագ ձևով կկործանվենք, քանի որ այլևս չունենք թեկուզ մուսուլման, բայց Իրանի աջակցությունը, և չունենք
կիսաբարեկամ վրացիներին։ Սա է ամբողջ հարցը, թե ինչի բերեցին Նիկոլին։ Սա ոչ թե Սերժը արդեն 10 տարի նստել էր եւ այլն, Սերժը հասկանալով, որ մի քանի միլիարդի համար, թեկուս այդտեղ 5-5-5 կիսվեին Լևոնը, Ռոբերտը եւ Սերժը, 5 միլիարդի համար պետք է ինքը հայ ազգի համար դառնա թշնամի, հանձնելով սա եւ այսքանը, նա հասկացավ դա եւ գեղեցիկ ձևով կառավարությունը այդ կատագերգության միջոցով հանձնեց Նիկոլ Փաշինյանին եւ ասաց, ես 3 բան չեմ կարող անել, եւ 3 բան չարածից մեկը հենց հանդիսանում է այս ամենը։ Եվ հայերը 30 տարի պայքարելուց հետո վերջնականապես Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագրի զոհն են դառնում։ Դրա համար որքան հնարավոր է Նիկոլի այդ փուչիկը պետք է տրակեցնել եւ մեր ունեցած պոստերը այս մասում, այս մասի պոստերը պետք է ստիպել, որ ադրբեջանցիք հետ վերադառնա։ Հակառակ դեպքում սա իրականում արդեն Հայաստան պետության վերջն է։ Եվ հայ ազգը այսօր սկում է նաև անմահ հերոս Արայիկ Խանդոյանի մահը։ Բայց դա սկալու բան չէ, դա սարսափելի քայլ է։ 15 ոստիկան իրենցից ինչ են ներկայացնում, որպեսի ազգային հերոսին ծեծեն, և պատճառը ինչն է, որ նրանք հերթով ծեծեն։ Քանի որ իրենց նախահորը Սերժ Նարիմանովին Արայիկ Խանդոյանը անմահանեց կեղտ, դա է միակ պատճառը, և եթե Նիկոլը ձեր ասած Թավշյա Նիկոլը նորմալ մարդ է, ապա այդ 15 ոստիկանները պետք է ճաղերի հետևում հայտնվեն այսօր եւ այդ։ Իսկ Արայիկ Խանդոյանին պետք է հուղարկավորվի հայկի օրենքներով, այսինքն 2 նիզակների վրա պետք է դրվի նրա դին, և տայս 2 հերոսներ պետք է տեղափոխեն նրա դին։ Միայն այդ ձևով է արժանի իրականում այս հերոս անձնավորությունը, որպեսի հուղարկավորվի։ Իսկ դրանից հետո պետք է հաշվեհարդար տեսնել բոլոր 15 ոստիկանների նկատմամբ, գլուխները կտրելով, և նույնը նաև Նարիմանովի։ Հակառակ դեպքում մենք հայ չենք, և հուղարկավորությունը պետք է կատարվի թմբուկների և փողերի ներքո, որպիսի հողը դղրդա, որ հերոսը չի ուղարկավորվում, այլ անմահանում է մեր սիրելի հերոսը։ Այժմ ամփոփենք այս այսքանը։ Լևոն Տեր-Պետրոսյանի 30-ամյա ծրագրի ավարտը հասցնում է այս ամբողջաշարավոր ինֆուզորիան։ Դրա համար նույնիսկ Բագրատյանը, որը էկոնոմիկայից հասկանում է, այս 150 օրվա սրա կատարած սրիկայությունները պարս նշեց մի քանի անգամ, որ ոչինչ չի կատարել, ավելի սրընթաց, քան Նարիմանովը երկիրը տանում է կործանման։ Եվ մենք զոհ ենք դառնում գազային այս հզոր գործարքին։ Եվ ըստ Ամերիկայի, Անգլիայի, այստեղ պետք է Ադրբեջանով անցնի Վրաստան և հետո Թուրքիա։ Բայց քանի որ Իսրայելի և Թուրքիայի պլանները այլ են, Լևոն Տեր-Պետրոսյանը թուրքական այս ցեղերին, Թուրքմենիստան, Ադրբեջան, Թուրքիա, վաճառում է Զանգեզուրը, որպիսի հայերի հետ նաև թշնամանան վրացիները, իրանցիկ և Ռուսաստանը։ Եվ այս քանի օրը իբր հայտնի մարդկանցից մի քանիսը, որ խոսում էին ռուսական զորքերը հանենք մեր սահմաններից,
Այս օրերին դա հայտարարություն է, ռուսական զորքը պետք է մնա այստեղ, քանի որ ռուսներին ձեռք չի տալիս, որ Զանգեզուրը ընդհանրապես, թեկուս ամբողջ Հայաստանն էլ հանձնվի, ապա ռուսներին ձեռք չի տալիս, որ Վրաստանից մինչև Իրան թուրքերը կարողանան միասին միավորվել, թեկուս Հայաստանը լինի 1 կիլոմետրանոց գից Վրաստանից մինչև Իրան, ռուսներին դա ավելի ձեռք է տալիս, քան Հայաստանը կտրվի և Ադրբեջանը Թուրքիան միանան իրար։ Նույնը Վրաստանին այստեղ ձեռք չի տալիս, որպիսի այս գազամուղը ինքը չօգտվի սրանից։ Եվ մենք միանգամից ունենում ենք 3 թշնամի, որը նաև գազի և նավթի հզոր երկիր է նաև Իրանը, մենք թշնամանում ենք այս 3 երկրի հետ։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը ուղարկում էր Նիկոլին Վրաստան, ուղարկում էր Ջավախ, որպիսի այնտեղ արդեն սկսի իր քանդելու գործողությունները, որպիսի մենք թշնամանանք բոլորի հետ։ Ինչպես Լևոնը թշնամասեց աշխարհում և հայերին ոչխարի տեղ ներկայացեց աշխարհում 1, հայերին միմյանց նկատմամբ թշնամասրեց, հայ երիտասարդները այսօր նման են ճղճուկ ոչխարների, մենք, մեր հասակակիցները ավելի լավ են հասկանում, քան նրանք, ոչնչացրեց ազգը և այսօր էլ օղակատորը վաճառում է 15 միլիարդ ԱՄՆ դոլարով։ Ահա այն ամբողջը, ինչը կատարվել է և ինչու համար էր իրականում Նիկոլը դրվել այս խղճուկ խաղը խաղալու և այսօր էլ ցուկ ցվանգի մեջ չի կարող նա հետ կանգնել այդ խաղից։ Սա է, որ պետք է իրականում հայերը հասկանան և անմիջապես այս 4 բանդիտները լրտես վերանան Հայաստանի ընդհանրապես հիշողությունից։ Այսքանը։